Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում անպայման դիտեք, մինչևերջ Ռուսաստանը բնակ հայ միլիարդատեր, որը Արցախում այժմ գտնվում է քաղաքական պաշտոնի, Ռուբեն Վարդանյանը հրաժարվում է հրաժարական ներկայացնել ու ինքը պնդում է, որ այս իրավիճակում Լեռնային Ղարաբաղում բոլոր բարձրաստիճան պաշտոնյաները իրավունք չունեն հրաժարական տալ, քանի որ երկիրը գտնվում է վատ վիճակում և պաշտոնյաները նրա համար են, որ երկիրը հանեն այդ բարդ վիճակից։ Ռուբեն Վարդանյանի վերաբերյալ իհարկե կասկածները շատ են, կան լավ դրական արձագանքներ, կան վատ արձագանքներ, դրական արձագանքներ իհարկե հայրենասիրությունն է, որ նա թողել է իր գործերը Ռուսաստանի Դաշնությունում միլիարդները և ամեն ինչ անում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրեն լավ զգա և ժողովրդի կյանքում ինչ-որ լավ բան փոխվի, բայց մարդիկ կան ասում են, որ մինչև Ռուբեն Վարդանյանը ամեն ինչ լավ էր, իրենք կարողանում էին խաղաղապահների հետ լեզու գտնել, ճանապարհները բաց էր, և Ռուբեն Վարդանյանը եկավ ու ճանապարհները փակվեցին, ու չգիտես երբ կբացվեն, միգուցե և չբացվեն ճանապարհները, այն ճանապարհը բացվի, որը նախատեսվում է Գարնանը, որը շրջանցելու է Լաչինի միջանցքը, այսինքն երկրորդական կամ ինչպես ասում են փոխարինող ճանապարհ է։ Ռուբեն Վարդանյանը նաև կասկածվում է Ռուսաստանի Դաշնության իշխանությունների կողմից ուղարկված լինելու մեջ։ Մարդիկ կան ասում են, ռուսները ուղարկել են Վարդանյանին, որ նա Լեռնային Ղարաբաղի ժողովրդին համոզի, որ Ղարաբաղը մտնի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ կամ նման դիմում ներկայացնի Ռուսաստանի Դաշնությանը Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովը։ Որքանով է դա իրատեսական, իրականում չենք կարող ասել, բայց Ռուբեն Վարդանյանի Լեռնային Ղարաբաղում հայտնվելը փոքրինչ կասկածելի է, Լեռնային Ղարաբաղից մարդիկ կան, ովքեր որ ունեն մեծ հնարավորություններ, ովքեր որ ծնունդով Ղարաբաղցի են, բայց նրանք այդպիսի բան չեն անի, այսինքն օրինակ Սերժ Սարգսյանը ինքը Լեռնային Ղարաբաղից է, և Սերժ Սարգսյանը դժվար թե գնար Լեռնային Ղարաբաղ ու մտներ այնտեղ քաղաքական պաշտոն զբաղեցներ հանուն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ու ասենք, որ կեցե Սերժ Սարգսյանը նա ղարաբաղցիների համար գնաց այս քայլին ու նա Լեռնային Ղարաբաղում է ղարաբաղցի ժողովրդի շահերը պաշտպանելու նպատակով, բայց Ռուբեն Վարդանյանը կապ չունենալով Լեռնային Ղարաբաղի հետ Ռուսաստանում միլիարդավոր դոլարներ աշխատած և Ռուսաստանի օլիգարխ համարվող հանձնավորություն այս ամեն ինչը թողնում է մի կողմ ու որոշում է, որ գա քաղաքական պաշտոն զբաղեցնի հենց Լեռնային Ղարաբաղում։ Ռուսաստանում իհարկե այնպես չի, որ օլիգարխները միանգամից հրաժարվեն Ռուսաստանի քաղաքացիությունից, դա հեշտ կլինի իրենց համար, սա իհարկե բարդ գործընթաց է, սա լարում է նրանց հարաբերությունները տեղի իշխանությունների հետ, դժվար թե Պուտինը թողներ, որ Վարդանյանը այդպես հեշտ ու հանգիստ հեռանար, այն էլ գար մտներ Ղարաբաղ, և Վարդանյանը իմանալով, որ ինքը հանրաճանաչ միլիարդատեր է և Ռուսաստանի իշխանությունները իրեն շատ լավ գիտեն, Վարդանյանը իրականում մեծ վտանգի տակ է դնում իրեն, եթե այս ամեն ինչը կապ չունի պայմանավորվածությունների հետ, եթե ինքը չի պայմանավորվել ռուսական իշխանությունների հետ, ուրեմն ինքը դուրս է եկել հենց ռուսական իշխանությունների դեմ, որովհետև նրանք Լեռնային Ղարաբաղում ունեն այլ ծրագրեր, իսկ Վարդանյանը գնում է այդ ծրագրերի դեմ, կամ միասին են գնում։ Այս հարցերը իրականում դեռևս ապագայում մենք կտեսնենք, բայց համենայն դեպս Վարդանյանը նշեց հետևյալը, որ իրենք ստիպված են գնալ ցավալի գործողությունների։ Այդ ցավալի գործողություններից մեկը իրականում կարելի է շեշտել, որ դա Լեռնային Ղարաբաղի Ռուսաստանի Դաշնության կազմը ցնելն է, իրականում այս գործընթացը ելով պետք է աներ, եթե ոչ հենց Ռուբեն Վարդանյանը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետ անկեղծ լինող Վարդանյանը պետք է այս բոլոր հարցերին պատասխանի, որովհետև նույնիսկ անկեղծ լինելով հանդերձ ինքը կասկածի տեղիքներ է տալիս, ամենայն դեպս հայկական պատմության մեջ չի եղել նման մարդ, ով որ անձնվիրաբար դառնա ինչ-որ միտեղ քաղաքական գործիչ։ Հայաստանում քաղաքական գործիչները դեռևս դարեր առաջվանից երկրին միայն վնաս են տվել։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչևերջ շատ կարևոր է։ Ամբողջ աշխարհը ցույց տվեց հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի հարցը կարող է կարգավորել միայն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Ինչպես է ստացվում սա, որովհետև այդ մարդիկ
իրենք ունեն նախագահ, բայց նախագահը որպես նախագահ ճանաչված չէ, տարածքը որպես տարածք ճանաչված չէ, չկա անկախություն, չկա ոչինչ։ Իսկ անկախություն ձեռք բերելու համար պետք է ժողովուրդը իր ներսում խոսքի ձայն ունենա եւ հետո էլ այդ ձայնը բարձրացնի։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը համարում է իր ժողովրդի մի մասը, որոնք խռովություն են բարձրացրել եւ որ հետևանքով էլ ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի այս ճգնաժամ։ Եվ նա ասում է հետևյալը. Միջանցքը փակ չէ նրանց համար, ովքեր որ գտնում են, թե մեր քաղաքացիները չեն։ Եվ ամբողջ աշխարհը նստում և հետաքրքրությամբ լսում է, թե ինչ ասում Ալիևը։ Եվ իրենք հավատում են, որ Լեռնային Ղարաբաղի հայերը կարող են ադրբեջանցիների հետ ապրել մեկ վայրում առանց խաղաղապահների։ Եվ մենք նկատում ենք հետևյալը, որ Ալիևը սկսել է թեզը առաջ քաշել, որ Ղարաբաղում իր ժողովուրդն են հայերը և նրանք պետք է ապրեն Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցների հետ։ Եվ այս դեպքում արդեն Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի կարողանում անել։ Ինչու՞, որովհետև այդ պետությունները ասում են, Հայաստանն է մեղավոր, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը թշնամական վերաբերմունք ունի ադրբեջանցների հանդեպ ու հակառակը։ Իրենք մեզ մեղադրում են Լեռնային Ղարաբաղը գրավելու մեջ և Ղարաբաղը Հայաստան սարքելու մեջ։ Եվ ասում են, որ իրենք Լեռնային Ղարաբաղը համարում են Ադրբեջանի տարածք, բայց այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում այսօրվա ստեղծված իրավիճակը որևէ ձև չի կարող լուծվել Հայաստանի միջնորդությամբ, որովհետև Հայաստանին ոչ մի պետություն չի դսում, և միայն Արայիկ Հարությունյանը կարող է գնալ բանակցությունների Ալիևի հետ, և նա պետք է որոշի, թե Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինչ կարգավիճակ է ստանալու, Հայաստանից այլևս հույս չկա։ Մենք տեսնում ենք, որ ոչ դաշնակից պետություն կա մեր կողքին, ոչ զենք ունենք, որ հանուն մեր արժանապատվության վեր կենանք ու պատերազմենք թշնամու դեմ, դրա համար ինչ-որ բաներ են պետք, իսկ մենք դա չունենք, և ցավոք սրտի, եթե ամբողջ Եվրոպան պահանջում է Հայաստանից հանգիստ թողնել Լեռնային Ղարաբաղը և Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ու Հայաստանն է այս ընթացքում դարձել ագրեսորը իրենց մտածածով, իրենք մտածում են, որ Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների միջև ամեն ինչ լավ է, Հայաստանը որոշեց, որ պետք է գրավի Ղարաբաղը ու դրա համար թշնամացել է Ղարաբաղցին ադրբեջանցու հետ։ Եվ եթե ոտքի կանգնի Ղարաբաղցին, ամբողջ աշխարհը կտեսնի, որ Հայաստանը այստեղ առհասարակ դեր չի խաղում, ուղղակի Հայաստանը պաշտպանում է Ղարաբաղի ժողովրդին, և իրենք չեն հավատա այլևս Ալիևի խոսքերին, որ նա Ղարաբաղի ժողովրդին ընդունում է։